Բանովանեսյան, ես նորը մի անուններություն եմ խնդրում։ Կարծում եք նույն ռոհմակն է եղել կիսաթողած գործը եւ ամենայն հավանականությամբ, հա, ամենայն հավանականությամբ նույնը պետք է լինի։ Միանշանակ իհարկե էլի ռոհմակային հարցակում է եղել։ Հա, խմբովան հիմնականում, իրանք առանձին մեկով։ Այս անգամ քանի մոկլոն է դուժել։ 3 3-ն էլ վերքերը կյանքի հետ անհամապատասխան եղել։ Այո, հասկացած եմ։ Երեք անվտանգության աշխատակիցները հասել են այն գոնեի մեջտեղի պահում, երբ որ տեսել են, որ կենգուրուների ազատավանդակում են շները։ Այս անգամ երբ են նկատել։ Առավոտյան վաղը նկատել, աշխատակիցները նկատել։ Ազատավանդակ մուֆլոնների բավականին մեծ է։ Կարողանան անավնուկ մտնել դուրս գալ, չնայած ուժեղացված է եղել ծառայությունը, բայց հաստատվելու նպաստ շնորհավորելու հնարամիտ են գտնվել, կարողացել են նորից ուժեղ վանդակը։ Այսինքն 3 աղմուկ եղել է, այսօր ոչ, որտեղ 3 աղմուկի վրա են հասել աշխատակիցները, նաև տեսել են շների։ Հա, ես չեմ կարող աղմուկի համար պատասխանել, որտեղ ես ստեղ չեմ եղել այդ ժամին։ Այս անգամ էլ չեն կերել փաստեր, միայն վնասել են գտնացել։ Այսօր չափով հաշվված դեր կա սահմանի վրա, այսինքն պատրաստվել է, բայց ոստիկանությունը բոլորը արձանագրել են, նկարել են իրանք իրացնել կան ինֆորմացիա։ Ներողություն, իսկ այդ տարածքում չկան տեսախցիկներ, ասենք հասկացան, որ 80 տարի է չկա ցանկապատ, տեսախցիկները չկան։ Այո, տեսախցիկներ որոշ չափով կա, բայց տեսախցիկներով ֆիքսել շներին մի քիչ չկան մեջ չի։ Չէ, քանակը դրա շատ մեծ պատիվնի տարածքը, եթե երբ մասնագետներին ավելի լավ դնեն արծատակ, որ տեսակցիկներ ատեվադրում, այս տարածքի համար ինչ քանակությամբ տեսակցիկ կա պետք, որ քսի կարողան ամբողջ տարածքը վերահսկել։
Դե դա հիմա չպետք է, ես հասկանում եմ, որ դա ձերբակալությունը չի, բայց դա արվել է, դա մի քիչ շատ հանգամանքներից է կախված, ճիշտ ասած դա իմ գործառույթը չի բացարձակ, բայց ես որպես աշխատակից կարող եմ ասել, որ դա բավականին մեծ աշխատանք է ու շատ աշխատանք տարվել է, սակայն տարիներ շարունակ այս խնդիրը շարունակվում է ու հիմնական լուծումը, որը պետք է տրվեր, որը որ պետք է ցանկապատվեր այգին, այդ լուծումը առ այսօր չի տրվել։ Այսինքն ստեղ ինչ որ չգիտեմ, մեղադրել անձնակազմին կամ տնօրենին ուշների արձակման վերաբերյալ, ամեն դեպքում, եթե այդ մասին անընդհատ շեշտվել է, դրվել է այս երկար տարիների ընթացքում, չեմ կարծում, որ ճիշտ է, էլի։